Երկիրը անցյալում այնքան շատ կոռուպցիա, այնքան օտարումներ եւ խլված տարածքներ է ունեցել, որ մենք ուզում ենք թե մեր հարությանը տեղյակ պահելու համար, թե ուժայիններին աջակցելու համար, ոնց որ այս եւս մեկ լծակ բացենք, որով որ կարող ենք փրկել մեր քաղաքը գողացված գույքերից։ Բայց ախր վիճակը ուրիշ է։ Մենք ունենք իշխանություն, որը 7 տարի իշխանություն է, որը եկել է իշխանության բացարձակապես նախորդ իշխանության ապօրինությունների մասին խոսելով, եւ 7 տարվա ընթացքում դες պարզ հարց եմ տալի, քանի մանկապարտեզ եք հետ բերել, լավ, վաղեմության ժամկետները թող չգիտեմ, ներկայիս նախագահի ժամանակաշրջանի օտարված մանկապարտեզները վաղեմության ժամկետով թող դուրս գա, բայց գոնե 18-ին եկել եք, տենց քրեական գործերը կարծեմ 10 կամ 15 տարի է, 2000-ականներից մինչև հիմա քանի քաղաքապետի եք դուք դատել, քանի մանկապարտեզ եք հետ բերել, քանի ռեալ բան եք արել, այս ամեն էս ոնց ասեն ստացվում, որ մնացել է ընտրություններին 1 տարի, Մայր Հայաստան խմբակցության ներկայացուցիչ ու քաղաքային ակտիվիստը գնում են, բացահայտում են ակնհայտ կոռուպցիա, ակտիվիստին կանչում, քրվում եք, տփում եք, ճամփում եք, հետո մի հատ է հիմա բան եք բացում, հանձնաժողով եք բացում, թե բա տեսեք, մենակ մենք չենք, հենց այն ժամանակ էլ ա եղել։ Ախր այս մարդիկ 18 թվին ձեր կուտը կերան, որովհետև մտածում էին դուք այդ տարածքները հետ եք բերելու։ Կամ էլ մի հատ այդ սա խլված, գողացված, օտարված մանկապարտեզները կալկուլյատորով հաշվեք համընդհանուր ինչքան գումար ա եղել, ու Տիգրան Աբինյանի ղեկավարած անիվի 25 միլիարդ դրամը ասեք, դրանից մեծ է թե փոքր։ Այդ 25 միլիարդը հետ բերեք, սա քաղաքում ամեն շենքի տակ մարդը մի հատ մանկապարտեզ բացանք։ Մեր տարած ու մեր։ Հա, ես դուրը 3 հատ մանկապարտեզ ունեմ, որ ձեզ լավ պայք մեկը նվեր կտամ ձեզ։ Ու եւս մեկ դիտարկում այս նախաձեռնությունը, իշխանությունը իր իսկ գործադիր թևին ասում է, որ դու ոչ մի բան ես։ Որովհետև եթե պետությունում կա հակակոռուպցիոն, դատախազություն, ոստիկանություն, ԱԱԾ, այդ բոլորը չեն կարողացել 7 տարում որևէ բան օտարել, Արմեն Գալջյանը հեսա գալիս է բացի հանձնաժողով ու սա հետ բերի։ Ոնց ԱԺ-ում 44 օրյա պատերազմի հանձնաժողով բացեցիք Անդրանիկ Քոչարյանը դրի գլխին, դրա համար մինչև այսօր որ դավաճան ունենք, ոչ մի բան չունենք, մի ամիտ պատերազմ ենք պարտվել, մի ամիտ 5000 հոգի մահացել է։ Ապրեք, ես կանանց չեմ արձագանքում, տիկին։ Ամեն դեպքում, հիշեք, սիրելի երևանցիներ, մանիպուլյացիայի չտրվեք, 300 միլիոն դրամի մսխումը բացահայտվեց, դրանից հետո բերեցի նույն կազմակերպությանը 2.5 միլիոն դոլարի նախագիծ չզեկուցվողով ուզում էին անցկացնեին, ասեցինք մի արեք, 2.5 միլիոն դոլար է ու հենց այդ ոչ բարեխիղճ կատարողն է։ Եթե այս մարդիկ իրապես չգիտեին, որ Լիլիան Արմը վատ է աշխատում, դրանից հետո գոնե կբերեին զեկուցվող, իրանը թույլ չէին տա իրականացնել։ Պարոն Գալջյան, որ ասում եք կապ չունի ձեզ հետ, չենք ասում ձեր հետ արունակցական կամ բարեկամական կապ ունի, բայց մեր տեղեկությունով ինքը քաղաքացիական պայմանագրի ցուցակից է, չէ՞, ավականու, այսինքն դա քաղաքական կապ է։ Երբ որ դուք ուզում եք մեզ կապել ինչ-որ մարկանց հետ, որոնց մի կեսը օդում կախված լուրերով ձեզ քաղաքական միավորը ստեղծել է ու ֆինանսավորել է, ու փորձում եք օրինակ ինձ կապել հանցագործության հետ, որը տեղի է ունեցել, երբ որ ես եւ դուք եղել ենք երևի 3 տարեկան։ Ինձ համար շատ ավելի արդարացի է, որ ես ձեզ կապեմ մի մարդու հետ, ով որ կա այս ձեր ցուցակում ձեր հետ միասին։ Ու փորձը ցույց է տալի, որ քաղաքացիական պայմանագրի ավականու ցուցակով ավականի չընտրվելը շատ ավելի շահավետ երևույթ է, քան թե դառնալ ավականի, որովհետև մարդը չի դարձել ավականի, ինքը ֆանտաստիկ բիզնեսմեն է դարձել, ձախողումներով հանդերձ նոր եւ նոր ծրագրեր եք նվեր տալի։ Մերսի։